Պարոն Մարտիրոսյան, դուք երեք մասնակցել եք վարչապետ Նիկոլ Փաշինյանի մոտ հանդիպման եւ հետաքրքիր է, որ հանդիպումից հետո մասնակիցները փորձում էին սոցիալական ցանցերում նաեւ ինչ-որ կերպ անդրադառնալ հանդիպմանը։ Նկատեցինք, որ դուք սոցիալական ցանցեր էջում մի լուսանկար եք հրապարակել, ձեր լուսանկարը գրելով «դժգոհ»։ Դժգոհս։ Նախ սկսենք հանդիպումից, ինչ տպավորություն ստացաք եւ դժգոհ մակագրությունը վերաբերում էր ձեզ։ Շատ լավ հանդիպում էր։ Բայց կարող լինել շատ ավելի լավից մի քիչ ավել։ Հիմա ուղղակի մենք մինչ այդ ինչ հանդիպումներ ունեցել էինք վարչապետի հետ, ինքը շատ ուրախալի լսողի դերում էր հիմնականում հանդես գալիս ու ինչ-որ ռեպլիկներով պատասխանում էր։ Այս անգամ ես կարծում եմ վարչապետը նաև ուզում էր իր մտքերը կամ կառավարության այդ ինչ-որ ծրագրերի դրույթներ սենց որպես ֆոկուս խումբ տեսներ գործարարներին, թե ոնց են իրանք ընկալում տարբեր բանը։ Ես կարծում եմ այդ էր վարչապետի խոսքի բանը, որ արդյոք գործարարությունը ոնց է նայում այդ ծրագրերին կամ ոնց հանկալում երևի տենց։ Շատ հարցեր չհասցրեցինք տալ, որովհետև մենք նաև այդ հակիրճ արտահայտվելու կամ չգիտեմ տենց լակոնիկ արտահայտվելու դերլիկ բան ունենք սովորելու, որ կարողանանք մտքերը հավաք ձևակերպել։ Մյուս կողմից շատ, ես օրինակ մի 10 րոպե մենակ հարց էի տալիս ու այդ հարցերի մեջ 6-7 բնագավառ կար, սկսած գույքահարկից, որ գույքահարկի դրույթը պետք է ավելի բարձր լինի չօգտագործվող շինությունների համար եւ հողատարածքների համար, իսկ օգտագործողներինը մի քիչ ավելի մեղմ պիտի լինի կամ շատ ավելի մեղմ պիտի լինի։ Այսինքն ինչ նպատակով, որ Հայաստանում չլինի անմշակ հող կամ անտեր շենք։ Հա, մյուս հարցս օրինակ վերաբերվում էր կրթության նախարարության հետ ունեցած սխալը, ասել կրթության նախարարության օրենք կա 17 թվականին ընդունվել փոփոխությունները, առաջ հենց էր Հայաստանում մանկական կամ ուսումնական գիրքը ազատվում էր ավելացված արժեքի հարկից, իսկ այդ օրենքի համաձայն գրված էր, որ բայց դա մանկական թե ուսումնական որոշումը կրթության նախարարության կառավարության որոշումով, կառավարության ասմակրթության նախարարությունը, կրթության նախարարությունը, ասմակրթության ազգային ինստիտուտը, իսկ նման ինստիտուտ չկա Հայաստանում։ Հա, դու չես կարողանում այդ հարցը լուծես, ու օրենքը կա, բայց դու չես կարողանում գործես, կամ այնտեղ շուստրիներ կան կրթության նախարարությունը, որոնք որ ասում են, այ գնացեք մանկավարժական ինստիտուտ, մի մեշոք փող տվեք, իրանք կտան կարծիք, մենք այդ կարծիքը տտտտտտ, էլ ինչի՞ եք հարկից ազատում, եթե այդ փողը պիտանք մանկավարժականի ինչ մեկի տակ։ Այն էլ կարծիքներ սարսափելի են, այսինքն այդ քանի որ ինստիտուտներով չի կարգավորում այդ հարցը ու կամ չգիտեմ մշակված ձևեր չկան, եթե մի գրականագետ կամ չգիտեմ իրան համարող այդպիսին մեզ հետ այդ սեզոնին լավ է, կարա այդ նույն գիրքը գրի լավ է, վատ է, մի երկու ամիս հետո գրի վատ է, սկասկա ռիբակե ռիբկե համարի մանկական գիրք, իսկ ձկնորսի ու ձկան ու ձկնորսի մասին հեքիաթը ոչ, այսինքն ռուսերենը մանկականը, հայերենը արդեն մանկական չի, ով է որոշել այդ մանկականը, կամ ով է որոշել, որ կա ուսումնական գիրք, կամ ասուտրան ուսումնական է, թե ուսումնական չի, իհարկե ուսումնականը լիքը բան է սովորում, բայց կարաս կա գիրք, որ չսովորես, անգամ ամենա անպետ գրքից, օրինակ անպետ գրքից ինչ կարաս սովորես, որ ես գիրքը պետ չկարդա, այսինքն սենց դեն սովորում ես։ Դուք եք հենց այդպեսի խնդիրների բախվել եւ բարձրաձայնեցիք ձեր անձնական փորձը։ Այո, ու այդ խնդիրը տեսեք, եթե անգամ մի ինստիտուտ ուզենա բոլոր Հայաստանում լույս տեսած մանկական գրքերը համարի մանկականական մանկական, չի, ես հաշվեցի մի անգամ 47 տարի ժամանակա պետք։ Այսինքն ուղղի էլի այդքան ռեսուրս դնես, որ ինչ որ մարդիկ որոշեն մանկականա թե մանկական չի։ Ինչի՞։
Հաղթում ես արը, եթե մանկական չի կամ ուսումնական չի, հարկային կգա կտուգանի քեզ։ Մինչև 2017-ը նման խնդիրների չէիք բախվել 2017 թվականին։ Ժամանակ ասում էր ինքդ որոշի, ինքդ արա, կամ մանկականա, կամ մանկական չի։ Այսինքն ակնհայտ չի գրքից մանկականա թե մանկական չի։ Հիմա մի խոսքով, մյուս հարցներն էր, այս երևի մտածելակերպի խնդիրը, շատ ենք լսել պարլամենտում այս տարվա մեջ, որ ասել են, ինչ լավ էր, որ այդ մասնավոր կառավարումից Հայփոստը վերադարձավ պետության դաշտ, տարոսը յուքոմին, եկեք բացենք նավթամթեր ներկրող պետական ընկերություն, արդեն կրթության նախարարությունը բացել է պետական հրատարակչություն, այդ որ տենց գնա ֆինանսների նախարարը, նախարարությունը կբացի պետական աուդիտորական ընկերություն, կսկսի մրցակցել աուդիտորականների բանը, հարկայինը հաշվապահական ընկերություն մրցակցել, եւ պարզա, որ բոլորը կգնան հարկայինի մոտ սպասարկելու վրա, որովհետեւ էլ չի ստուգի կոռուպցիա է, հա, չէ, բայց այդ ժամանակ էլ էկոնոմիկայի նախարարը սուպերմարկետների ցանց կբացի, բայց չի կարելի նման բան առհասարակ մտածել թույլ տալ, քանի որ պետությունը արբիտր է ու ինքը ստացվում է, որ ինքը համ սուդյա է ֆուտբոլում, համ խաղացող թիմի, իսկ մենք չենք հավատում, որ տենց կարելի ազնիվ լինել, այն էլ Հայաստանում, այն էլ Հայաստանի ավանդույթները, մշակույթը եւ այլն, ու էլ չեմ ասում, որ պետական կառավարում միշտ սա աշխարհում ցույց է տվել, որ ինքը ավելի վատ է հարյուրապատիկ, քան մասնավորը, որտեղ մասնավորը շահ ունի, պետություն, պետական չինովնիկը պետք է առաջնորդի այդ իր բաներով ու աշխատավարձով, որը որ շահից մի քիչ այլ շահ։ Այս տիպի հարցեր կար, որ ես բարձացրեցի։ Այս հարցին օրինակ չի պատասխանել վարչապետը, բայց ես օրինակ չէի ուզենա, որ ինքը ամիջապես պատասխաներ, որովհետև ինձ հոպետ չի վարչապետը պատասխանի բարերով, ինձ պետք է այս հարցերը դզվի, այսինքն ես ակնկալում եմ, որ կառավարությունը կպատասխանի ռեալ գործերով, հա, պետք չի լսել ու առհասարակ քիչ լսեք խոսքերը անգամ իմ, նայեք իմ գործերին ինչ եմ անում, նայեք կառավարության գործերին ինչ է անում, առաջընթաց ունենք թե չունենք։ Մենք օրինակ երեք վարչապետի հետ խոսեցինք այդ դանդաղի ու արագի մասին, ու ինքը ասում էր ռեֆորմները պետք է լինեն, օրինակ, չգիտեմ, դանդաղ երևի, բայց սխալները քիչ։ Ես կարծում եմ, որ շտապել բառն է սխալ, բայց արագ բառը լավն է, որովհետև եթե դու վազում ես, պետք է արագ վազես, եթե գործդ վազա, եթե ռեֆորմն է, պետք է արագ անես, որ ծերը ծերին հասցնես, այսինքն արագ բառը լավ բառը, շտապել բառը մեջ խնդիր ունի, այսինքն պետք չի շտապել, կառավարություն չէ, բայց արագ է պետք անել։ Կարծիքներ էին հնչել, որ կարծես թե վարչապետի խոսքում եղել է, այսպես ասած, մեղադրողական հնչերանք դեպի ներկաները, դուք օրինակ նման բան զգացել եք, որ կարծես թե փորձ արվում նաև մեղադրել ներկաներին ինչ-որ սխալներին։ Վարչապետը այսպես մի բան է ասել, որ եկեք ընդունենք, որ անմեղ մարդ չկա Հայաստանում, հիմա ինք չի ասել անորեն, ինք ասել անմեղ, հիմա ես կարող եմ մի հատ ճանջեմ սպանեմ, մոծակեմ սպանեմ, ես ինչ իմանա վարչապետը ինչքան եմ մեղքը հասցնում, կամ չգիտեմ, մի շատ գեղեցիկ կնոջ, մի քիչ երկար եմ նայել, եւ այլն, հիմա մեղքա մեղք չի, բայց ով ասեց, որ պետք է այս մեղքապետություն չի, մենք ուզում ենք օրինապետություն լինի, եւ դրա խնդիրը չունենք, բայց ինչը որ վերաբերվում է, եթե տնտեսական ոլորտի հարցերին է վերաբերվում, ապա պան վարչապետ, խնդրում եմ ԱԱԾ-ն ուղարկեք, անտարեսը ստուգի ու այս հարցը փակենք, հարկային արդեն ստուգել է, եւ այլն, մենք սահմանկերս դատվում ենք հարկայինի ու մաքսայինի հետ, ու չպետք է լինի տենց, որ բոլորս բանենք, խնդիր ունենք, օրինազանց ենք եւ այլն, որովհետեւ Հայաստանում շատ-շատ մարդիկ լիքը զրկանքներ են կրել, բայց չեն կրացել փետ բանի, այդ ինչա, չգիտեմ ինչի տակով, ես ինչ են ասում, թրի տակով, թրի տակով Սերժի Ռոբի չեն անցել, երբեք չեն ասել նախագահ այդ մարդկանց, ու խնդիրներ են ունեցել տարիներով, լիքը մարդիկ մոտեցել են ինձ, ասել են պետք է պարոն Սարգսյան չասես, պետք է ասես, ոչ, հենց հիմա մամուլի ասուլիս կգրավիրեմ դրա շուրջը,
Ու չեմ ասա երբեք։ Հիմա բայց դա դա խնդիր է, դա խնդիր է։ Դրանից հետո հարկային ա գալիս, դրանից հետո խնդիր ես ունենում, դրանից հետո քեզ տենդերը, քո կրած տենդերը բան են անում, ջրում են եւ այլն։ Սենց բանը։ Այսինքն ես օրինակ է դինց դուր չի եկել, ես էլ եմ ասում, դուր չի եկել, որ տենց է, որ սաղորին ազանց են։ Ես այդպես չեմ համարում։ Հայաստանում կան մարդիկ, որոնք որ տոկունաբար կանգնել են ու օրենք չեն անցել։ Ինչքան էլ գայթակղել են Սերժ Նուրոբը, որ անցնենք ու իրանց բնակալեզները, բայց չեն անցել։ Չեն անցել վերջ։ Հիմա զրկվել են։ Մենք օրինակ սեփական նաշնորման ոչ մի ձևով չենք մասնակցել, բայց մենք 92 թվականի հիմնարկենք էլի։ Ինչի չենք մասնակցել, որ չթաթախվենք։ Որ չթաթախվենք, որ վարչապետի էս պիսի կշտամբանք, եթե կշտամբանք, հա՞, չլսենք։ Բայց բանը, բայց լսում ես մեկ, այլի, այդ հավասարացնում են տենց բան, այդ չէ իրսի։ Հասվում է հեղափոխությունից հետո այս իշխանությունները տարանջատումներ չեն դնում և ազատ են թողել դաշտը։ Չէ, պետք էլ չի, պետք չի շատ խորը վերադառնալ ու ասել դու քանիսով ես սեփական անցրել ես, հողը կամ չգիտեմ ես ինչ են, ինչը։ Պետք չի այդքան խորանալ, որովհետև սա նշանակում է ռևիզիա, իսկ եթե ռևիզիա, հա, մեծամասնությունը կամ չգիտեմ ինչ որ մի մասը, լուրջ մաս, խնդիրներ ա ունեցել օրենքի հետ, օրենքի տարի հետ կապված, բայց այդ խնդիրները արել են ոչ թե հանցագործ չինովնիկները, որովհետև գործարարին շատ-շատ կաշառքա տվել, որը որ նույնպես հանցանքա, բայց ընդդեղից եղել է հանցանքներ, այսինքն օրենքի խախտումով ինչ-որ բաներ չէ, բայց վարչապետն էլ մի քանի անգամ ասաց, որ մենք այդ թեմային չենք անցնում, դա չի, հիմա կլինի խնդիր, որ ես ինչ մարդը այդ փողերը որտեղից հաստատ է, ինքը պետական պաշտոնի է կամ սենցա կամ նենցա, ինքը պետք է կարողանա բացատրի, կամ չգիտեմ նախկին իշխանության մեջ ինքը պետք է կարողանա բացատրի։ Սամանդրական դատարանի հարցին անդրադարձանք, որ օրինակ վարչապետը ասեց 2 տարի տևեց, ճիշտ է, բայց սա ոնց որ թե ավելի լավ լուծում է, ես մի համաձայն եմ վարչապետի հետ, որ սա միգուցե ավելի լավ լուծում է կամ լավ լուծումներից մեկն է։ Ամբողջական լուծում եք համարում, շատ եք իսկ լուծում են համարում։ Չէ, բանը, որ սա ամենաբազմակարծիկ սամանդրական դատարանը կլինի այդ առումով, հա, բայց ես քաղաքացի 2 տարի տանջվել եմ, 2 տարի ներվային մեծ խնդիրներ եմ ունեցել և վարչապետ ջան, ես քո քաղաքացին եմ, դու ինձ համար ես աշխատում, իսկ ես տանջվել եմ, ես 2 տարի ծերացել եմ ու լավ կլիներ մենք ավելի մի տուճուրիկ ավելի վատ բան ունենայինք սահմանդրական դատարանի լուծում, մեծ շուտ ունենայինք, որովհետև այս 2 տարվա մեջ այնքան շինարարություն կլներ սահմանադրական, մենք այնքան լավ բաներ կունենայինք, այնքան անգամ սահմանադրական դատարանի անդամները վարչապետին կկանչեին, ասեին, պարոն վարչապետ, ես քիչ ես ինչ քիչ ես սենց անում, ես ինչ քիչ ես սենց անում, օրինակ դատական համակարգին է վերաբերվում։ Հա, ես դրա մասին էլ խոսեցինք, ես այդ բանը զրույցով ոնց որ տենց իրար հետ էինք անում ռեպլիկները։ Վարչապետը ասաց, որ այսօր չկա 250 հոգի, ես ասացի, մեր խնդիրը 250 հոգին չի։ Մենք ունենք 3 տիպի բաներ, որ անդունելի է դատավորներ, որոնք դատապարտել են անմեղ մարդու դարձրել քաղման տարկյալ հայացքների համար, որոնք որ ունեզրկել են քաղաքացիները, Հյուսիսային փողոտա, Գլխավոր փողոտա եւ եւ երրորդը, որ էլի անընդունելի է, որ մեր զոհված, բանակում զոհված զինվորների գործերը ծածկադմփոց են արել։ Այս 3 կատեգորիաները 45-47 հոգի են, 42 տարբեր թվերով։ Ես ինքս պատրաստ եմ այդ դատավորների բանի փողը վճարել, մենակ թե իրանք չլինեն, ոնց կարելի է դու թույլ տաս, որ քո պետությունում հանցագործ դատավոր լինի։ Կադրերի պակասով բացատրվեց նաև դատավորությունը։ Ես այդ չեմ ընդունում, ես համոզված եմ, որ Հայաստանում կան լիքը հասկացող մարդիկ, որոնք որ կգնան այդ իր ասած աշխատավարձով էլ կաշխատեն, բանիմաց, նորմալ մարդիկ,
ընդհանրապես պետք է իրենց հնարավորություն տալ, որովհետև երբ որ դուք ասում եք, որ պետք է այդ դատավորների դպրոց անցնեն, այդտեղ արդեն կոռուպցիա խնդիր է, որովհետև այդ դատավորների դպրոցը սաղ տեղով ինքը այդ զիբիլի մեջ է, այդ երբ որ դուք ասում եք բանը, այն հանձնաժողովները կմաքրեն, այդ հանձնաժողովները ստեղծված են այդ կեղտոտ դատավորների կեղտոտ մարդկանցով եւ այլն։ Այս խնդրահարույցը, այս կաշը է, որը որ բան չի լինելու։ Մենք պետք է որպես հասարակություն հետևական լինենք եւ հրենք կամ չգիտեմ հորդորենք մեր կառավարությանը ավելի կտրուկ, միգուցե ավելի թանկ քայլեր անի մեր պետականության համար, որովհետեւ առանց նորմալ դատարանի ինվեստիցիա չի լինելու, որ ասում են ներդրում չի լինելու, քանի դեռ Հայաստանում բժնիի խնդիրը կա, իսկ բժնիի խնդիրը լուծվել չի, այսինքն խլել են ու չեն վերադարձրել, կամ չգիտեմ դատական նոր բան չկա, հա, եւ էլի կամին Արտասամանյան մեծ ներդրող, որին գցել են Հայաստանում, այդ էլ Գայք Ծառուկյանի հետ են կապում, ես անունը ուղղակի մոռացել եմ, բայց այս այն մեծ ինվեստորների խմբից է, որոնք որ այդ շատ կարևոր ուղղություն էր, որը այդ գետը չորացրեց, ну Գայք Ծառուկյանի շրջապատից ինչ-որ մարդիկ, այս երկու խնդիրը միջև չգնա դատարան, եւ երրորդը ամենակարևոր բանը ամուլսարը, մենք այսօր ինվեստիցիաների կտրելու խնդրով ենք զբաղված որպես հասարակություն, որպես հանրություն, իսկ այդ ամուլսարի լիդիանը Հայաստանի կազմակերպությունը, Հայաստանում գրանցված, Հայաստանում հարկ վճարող կազմակերպությունը, իրավաբանական անձը, իր անձնագիրը հայկականն է, տենց ասեմ, այսինքն մենք ինչ տարբերություն, քաղաքացուն թողես մեռնի հիվանդանոցում, թե ձեռնարկությանը թողես սննկանա բան, երկուսն էլ դու որպես պետություն քո դրական պարտավորություն չես կատարել։ Այսինքն ընդհանրապես երեկվա հանդիպումը նպատակ ուներ լսել ներկաներին եւ արտահայտել կառավարության տեսակետը, թե նաեւ կապված էր հենց կորոնավիրուսի տնտեսական հետևանքների ու սպասվող զարգացումների հետ։ Կորոնավիրուսի մասին թեմա, ես ինքս բարձրացրեցի, որ եթե մենք ստանանք ու արդեն առողջապահության նախարարության հետ խոսել եմ, իրանք պատրաստ են լրացուցիչ տեղեկություններ տրամադրեն մեզ, որ ոնց կարա Հայաստանում գործարարը իր թիմի հանդեպ ավելի զգուշ լինի, որ իր թիմը չհիվանդանա ոչ մի ձև, այսինքն ասում են 2 մետր ձեռքերը լվացեք եւ դիմակ, հա, բայց կարողա մենք եւս 10 բան ենք պատրաստանել, որը դե որի մասին, որովհետեւ շատ բան որ ասում ես չեն անում, դրա համար 3 բան են ասում, այդ նորմալը, բայց մենք գործարարներս պատրաստ ենք անել շատ ավելի շատ, եթե դա կօգնի մեծացնել բանը, կանխարգելում այդ աստիճանը չվարակվելու, էս օրինակ անում ենք, ամեն ինչի մասին խոսել ենք, doing business-ում ինչի Հայաստանը հետ ընկնում, ինչի են շինթույլտվությունները դժվար տրվում Հայաստանում, դանդաղ տրվում, այդ շինթույլտվության մասով մենք 98-րդ տեղում ենք, իսկ ինչ որ մասեր կա 7-րդ տեղում ենք, էլի, այսինքն խի պետքա, իսկ միջինում 40-րդ տեղում ենք, հա, իսկ ինչի պիտի տենց լինի, այդ թույլտվությունները, այդ նշանակում ինչ որ չինովնիկներ վատ են աշխատում, հիմա այդ վատ աշխատող չինովնիկներին պետքա դզել, ռեգուլյուրովկե քանել, կամ ասել, որ լքի տեղը, որովհետև այս հին իշխանությունը ինչ անում, ամենակարևորը ինքը բլոկում է այդ տեղերը, որ ուրիշ չգա աշխատի, այսօրվա երիտասարդը, որը որ գաղափարով է շարժվում, աշխատավարձը երկրորդ տեղում է, բան իրան ուղղակի չեն թույլ տալիս, այն հները նստել են ու թույլ չեն տալիս, որ նորը գա, նորը մտնի, նորը փոխի, ունեն նոր զրույց լինի, էլի, ինչ վերաբերվում է, այսօր բոլորը հարցում են Վահանը, Վահանը Քերոբյան, երևի դուք էլ կհարցնեք, միանգամից ասեմ, ինչու է հավանված իր այդպես, մենք նախապատրաստել էինք, ելույթները բաժանել էինք միմյանց միջև, բայց մի մասը ելույթների չհասցրեցինք հարցերի, չհասցրեցինք հնչեցնել, այդ թվում Վահանի նախաձեռնած հարցերը, ու Վահանը հարց չի տվել, այդպես ասեմ, բայց այդ չի նշանակում, որ Վահանը ասել է, «Վա, ես հարց չեմ տվել», բան, մենք լիքը ուրիշ խողովակներ ունենք մեր հարցերը, մեր խնդիրները վարչապետին կամ կառավարությանը հասցնելու, հաստատ դրանում չի խնդիր, ասում են դժգոհում ես, դժգոհության մեջ վատ բան չեմ տեսնում, դա նշանակում է դու ուզում ես ավելին քո պետության համար,
Այսինքն մեր վարչապետն էլ առավոտ ծիրիկու դժգոհում, որ այս ինչը լավ չի աշխատում, այն ինչը լավ չի աշխատում, որովհետև այն իր սպասումները ավելի մեծ են։ Հիմա Վահան Քերոբյանի սպասումները իմ կարծիքով ավելի մեծ են ու շատ նորմալ է, բայց պետք է լինեն Վահան Քերոբյաններ, որ կան օրինակ շատ-շատ գոհ մարդիկ, այդ էլ չի մի բան։ Հիմա կան Վահան Քերոբյաններ ու կան չէ, միջինում, որ մի քիչ դժգոհ են, բայց մի քիչ էլ գոհ են, մարդիկ տարբեր են լինում, բայց ամենակարևոր մեր ձեռքբերում որն է, խոսքի ազատությունը, մտքի արտահայտելու ազատությունը։ Վահան Քերոբյանը արտահայտել է իր կարծիքը, ինչ վատը, դզում է, չէ, բարչապետ, ինչի՞ ենք հեղափոխություն արել։ Այսինքն մենք ինչի՞ ենք այսքան տարի պայքարել, որ ցանկացած Վահան Քերոբյան Հայաստանում կարողանա ազատ խոսի, ցանկացած Սերժ Սարգսյան Հայաստանում կարողանա խոսի, ու ոչ մի խնդիր չունենա, ցանկացած Նիկոլ Փաշինյան կարողանա խոսի, Արմեն Մարտիրոսյան ցանկացած կարողանա խոսի, որ ոչ մեկի համար սահմանափակում պիտի չլինի։ Ուրիշ բան, որ դու շար ես անում, ուրիշ բան, որ դու չգիտեմ, սուտ տեղեկություն ես տալիս եւ այլն եւ այլն, ես ասում եմ լրատվամիջոցների հետ կապված է։ Նույն ազատ խոսքը ինչպես է ընկալվում ըստ ձեզ իշխանությունների կողմից, քանի որ վերջին շրջանում էլ շատ են դժգոհությունները, որ իշխանությունը կարծես թե սվիններով է ընդունում քննադատությունը կամ ձեր ասած ազատ խոսքը, դուք տեսնում եք նման։ Հնարավոր չի սվիններով, այսինքն դու լիքը աշխատել ես, դու լիքը չարչարվել ես, դու որպես վարչապետ այնքան մեզնից ավելի շատ բան գիտես այդ բանի քննադատվող պերսոնաների հետ կապված, ու մի քիչ էլ այդ բանը, այդ վերքի վրա աղաջուր են լցնում, դենց սկսում է մխկը տալ, հիմա նորմալ չի, մարդ է, չէ, այդ էլ իր թիմակիցներն են, կամ չգիտեմ, մարդիկ են, որոնց ինքը հավատացել է, չէ, որ այդ բանը դժվար է, մարդու համար դժվար է, ու բայց կա օբյեկտիվ կտորներ, որ դու որպես կառավարություն, իսկ ես բազմաթիվ անգամներ վարչապետի շուրթերից լսել եմ, որ մենք որպես կառավարություն շատ ուշադիր պետք է լինենք, ուշադիր ենք եւ ավելի ուշադիր պետք է լինենք քննադատությանը։ Իսկ գիտեք ինչ է, այս խելք ունեցող մարդու համար քննադատությունը դա անվճար խորհրդատվություն է։ Իսկ քո քաղաքացու քննադատությունը, եթե դա մի քիչ բան է, հա, պրոհայաստանյանը, դա սրտացավ բանը, խորհրդատվությունը։ Նենց որ վատ բան չկա քննադատության մեջ, ու դա մենակ հրախուսելի է, բայց ինչ է նշանակում դժգոհություն, դժգոհությունն է նշանակում, որ դուք ուզենայիր հասնել ավելի բարձր չափանիշների, բայց ինչ-ինչ պատճառներով դոփում ես տեղում կամ արագությունը տեն չի։ Շատ լավ է դժգոհ լինելը, վարչապետը ինքը դժգոհ է եւ օրինակ է ծառայում։ Ընդհանուր առմամբ, պարոն Մարտիրոսյան, ինչ ունենք այսօր եւ նույն կորոնավիրուսային լիավիճակը որքան է հետ գցել, հա, առաջընթացը, որ կարող է լինել այս ամիսը ընթացքում։ Ահագին հետ է գցել, օրինակ աշխատատեղերի մասով, հա, վարչապետն էլ մտահոգությունը մի քանի անգամ հայտնել է, բայց օրինակ երեք ու Վահանի հետ խոսել եմ, չկար ընդեղ աշխատանքի նախարար։ Ես կարծում եմ, որ գիտեք, տեսեք էլի, մեր պետությունը մի քիչ ինչ-որ խնդիր ունի, որ օրինակ սոցիալականի կամ փողբաժանելու վրա միանգամից բոլորը պատրաստ են անվճար բուժվել, չգիտեմ ինչ, ես մենակ կորոնայի մասին չեմ խոսում, ու սաղ իշխանություն տենց մի քիչ սոցիալիստական ա գնում, մենակ վարչապետն է, որ պահում է, հա, որ ասում է, օրինակ պետք է մասնավորը մտնի բանակ, սնունդ ապահովի, որովհետև դա որակով ավելի բարձր, ավելի էժան է մեր զինվորը, տտտ, այսինքն մասնավորի խնդիրները, մենակ վարչապետն է ցավոք սրտի բարձրաձայնում, որ մասնավոր ընկերությունները պետք է իրար հետ մրցակցելով լավագույն արդյունք ստանան, բայց մենք ունենք այդ պետական հրատարակչություն, բացել պետական նավթամթերքի առաջարկը եւ այլն եւ այլն, այս ինչ բանը նացիոնալիզացնել, այս ինչ բանը ազգայնացնել եւ այլն եւ այլն, անընդունելի այդ բաները, այսինքն մեր Այսինքն շատ լավ կլներ, որ մենք որպես գործատեղեր ապահովող մարդիկ, գործատուներ, խոսեինք նաև այդ հարցով, բայց քանի որ այն սկզբից դրված է այլ, որ այս սոցիալական հարցերով նախարարությունը ու փող բաժանելու կամ չի նպաստ տալու նախարարությունը, ոնց որ թե
Մարդիկ էլ ովքեր որ գալիս են այդ աշխատանքի, երկրորդ հերթին են նայում, որ այս աշխատատեր բացող նախարարությունն է, պետք է խոսա, ասի ոնց ինչ պայմաններով ինքը միգուցե կառավարության հետ խոսումա, որ չգիտեմ, այսինչ գյուղում դպրոց բացեն, որ այսինչ գործարարներ են, այնտեղ աշխատատեղեր բացեն, ու ինչ որ էժան բարկեր լինեն կամ չգիտեմ ինչ, որ այդ սահմանամերձ գյուղում մարդիկ ապրեն, գյուղ դառնա, խնդրեմ, այդ համագործակցությունը կբերի արդյունքի։ Ափսոս չկար, կամ վարչապետը չէր կանչել, չգիտեմ, ես կուզեի, որ լիներ, կուզեի, որ կրթության նախարարը լիներ անպայման, որովհետև առանց կրթություն չի կարող լինի որևէ տնտեսություն, այս ամեն ինչը կրթությունից է, ու սենց, այնտեղ հավաքված էին Հայաստանի կրթության ամենամեծ պատվիրատունները, կրթական համակարգի, գոնե բուհական, նաև միջին մասնագիտական, նաև դպրոցական, այնտեղ հավաքված էին մեծ գործարարներ և պետության ղեկավարը, որ էլի մեծ գործատու է, չէ, այսինքն դու որպես բան, աշխատատեղ, աշխատանքի նախարար, ամենալավ տեղն ես, ամենալավ միջավայրն ես կգտնեիր, որ եթե ներկա լինեիր այդտեղ ու խոսայիր, որովհետև բոլոր մեծ գործատուները եկել էին այդտեղ։ Կարևոր խոսեցի կրթության համակարգից, ամեն դեպքում առանձնանա կա վերջին օրերի ամենակնարկվող հարցին, որովհետև բոլոր մեծ պատվիրատուները եկել էին այդտեղ։ Վերջին օրերին հիմնական թեման դարձել է բու չընդունվածների հարցը, այդ բարերի պատճառով կամ ոչ ճիշտ լրացված հայտերի պատճառով, եթե կարող ենք այդպես ձևակերպել, դուք ինչպես եք վերաբերվում հարցին, որ ես լիքը բանկաբար չգիտեմ, որովհետև հեռուստացույց չունեմ, ինձ համար բարդ, բայց ես ինչ կանեի նախարարի փոխարեն, պետք է թարգել սովետական միության ձևով բուհ ընդունել, պետք է բուհի քննություն լինի առաջ սեմեստրից հետո, իսկ մարդը գնա նստի սովորի, ինչ կապ ունի ինքը հին կյանքում ինչեր է արել, կարող արել է, գնացել է երկու տարի բանակ, հետո մոռացել է, հիմա եկել է ուզմայել է, հա, ընդունելության քննություն չլինի, մարդը նստում է մի երամսյակ ինչ որ վճար է տալիս, սենց թե նենց փոքր կամ մեծ միջին, չգիտեմ ինչ որ ձևի, որ ինքը ուզում է այս բուհի ուսանող լինի, առաջ սեմեստրը անցնում է, տալիս է քննությունները, անցնում է երկրորդ սեմեստր կամ չի անցնում երկրորդ սեմեստր, այսինքն այս աժոտաժ, երեխես ընդունվեց, չընդունվեց, ուրեմն եթե երեխես ընդունվեց, ես լավ տղա եմ, երեխես չընդունվեց, ես լավ անվճար ընդունվեց, ես կրուտո եմ, եթե չընդունվեց, այս հասարակությունը ինչ չափանիշներով անում, կամ իմ կասցում ավելի թանկ է կամ քոնը, իմ մեքենան ավելի, դու ավելի լավ է խոսակ վերջի կարդացած գրքի մասին։